ձուրում քվեարկելու իրավունք ունի 96548 քաղաքացի։ Դու մեքան հաշվառված մարդկան, այդքան ցուցակներում մարդ ունենք։ Ընտրությանը, ուրեմն ժամը 14:00-ի դրությամբ մասնակցել է 21943 ընտրող, որը կազմում է ընտրողների ցուցակային թվի 22.73%-ը։ Ինչ վերաբերում է խախտումների, այս պահին դեռ շուտ է խոսել խախտումների վերաբերյալ, եթե որևէ ահազանգ լինում է, մտատարածքային հավաքագրողի անդամները անմիջապես լինում են տեղում, բոլորին հրահանգված է բոլոր տեղամասերում, ինչ խախտում, որ դիտորդները կնկատեն, կամ հանձնաժողովի անդամները, կամ վստահված անձի, անմիջապես գրանցել դրանց համաճանում, հետո միակ արդեն վերլուծություն կլինի այս պայմանությամբ լուրջ խախտում, որ ազդեցությունների արդյունքի վրա նույնիսկ հեռախոսազանգով չեք ստացել։